Ողջույն հարգելի հետևորդներ, կրկին Economics-ն է։ Այսօր խոսելու ենք արևային էներգետիկայի մասին։ Այս ոլորտը դինամիկ զարգացող ճյուղերից մեկն է էներգետիկ ոլորտում, եւ այս ոլորտը անշուշտ իր զարգացման եւ այսպես դանդաղման ժամանակաշրջաններ է ունենում, եւ մենք, որով հարուստ ենք եւ արևային ռեսուրսներով կամ արևային օրերի քանակով բավականին երկար օրեր ունենք, սրանով կարող ենք ասել, որ շակի բացարձակ առավելություն ունենք մեր հարևան երկրների նկատմամբ եւ ընդհանրապես։ Եվ այս ոլորտը պետք է մեր ուշադրության ներքո գտնվի, պարբերաբար զարգացնելով, պարբերաբար խնդիրները լուծելով։ Անշուշտ նաև այս ոլորտի կարևորությունը ոչ միայն տնտեսական, այլև անվտանգային բաղադրիչ ունի, քանի որ այն ապահովում է ինքնաբավության եւ ինքնաարտադրության այդ կարևոր խնդիրը։ Այս թեմայով խոսելու ենք Շտիգեն ընկերության տնօրեն պարոն Հայկ Շեկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շեկյան։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Շեկյան, վերջին տարիների ընթացքում բավականին արագ զարգանում է արևային էներգետիկան եւ մեծ պահանջարկ կա այս ոլորտի նկատմամբ։ Ինչով է այդ պահանջարկը պայմանավորված։ Մի քանի հանգամանքներով նախ անկախությունից ի վեր Հայաստանը եղել է էներգետիկայի իմաստով խոցելի երկիր եւ քաղաքականությունը թե երկրի ներսից թե դրսից բերել է նրան, որ մեր բնակչությունը եւ բիզնեսը փորձել է խնայել հնարավորինս էներգիան, որտեղ ներմուծվող էներգիան եղել է թանկ եւ այդ առումով մեր տնտեսական զարգացման մոդելը տարել է ոչ ամենալավ ճանապարհով, որովհետեւ հակառակ կողմից էլ շատ ավելի բարձր ավելացված արժեք ստեղծելու համար քեզ անհրաժեշտ է էներգիա ժամանակակից տեխնոլոգիաները աշխարհատնտեսությունը այդպես է մատչելի համատաբար եւ մատչելի ճիշտ է այսինքն պահանջը ներքին եղել է թե բնակչության թե բիզնեսի մոտ մյուս կողմից տեխնոլոգիաների զարգացումը երկրի համատաբար ավելի բաց տնտեսական փոխանակման մոդելի մեջ մտնել, այսինքն տնտեսության մի քիչ ավելի բաց լինելը բերել է այն հանգամանքին, որ այդ համաշխարհային միտումը ավելի առավել արտահայտված ձևով մեր երկրում է դրսևորվել, օրինակ եթե մենք համեմատենք այլ երկրների հետ, մեր տարածաշրջանի ավելի դանդաղ է այնտեղ դրսևորվում արևային էներգետիկայի զարգացումը, քան Հայաստանը։ Հայաստանը առաջ է անցել Վրաստանից, Իրանից, նաև Ադրբեջանից, Թուրքիան բավականին ակտիվ եւ մեծ ծավալով ծրագրեր է իրականացնում, սակայն Հայաստանից չեմ կարող ասել, որ հետ են գնում, եթե ասած մեկ շնչի հաշվով հաշվենք, էլի որովհետեւ տնտեսության մեծություններով համադրելի չենք մենք Թուրքիայի հետ, այդուհանդերձ մեր մոտ նաև այդ նշածս հանգամանքներն են նպաստել այդ ոլորտի ավելի արագ զարգացմանը, ինչպես նաև պետության քաղաքականությունը, որը 16 թվականից ի վեր բավականին ակտիվ խթանել է ոլորտի զարգացումը։ Դուք շատ կարևոր հանգամանք նշեցիք ինքնաբավության մասով, հատկանշական է, որ Հայաստան ներկրվող կամ Հայաստանում օգտագործող վառելիքի 80%-ը ներկրվում է այսպես Ռուսաստանի Դաշնությունից։ Սա այսպես բավականին անկախության նաև հարց է առաջացնում։ Էներգետիկ ոլորտի մասով Հայաստանը բավականին հետաքրքիր դիվերսիֆիկացված ուղղություն ունի, 1/3 ատոմակայան, ՀԵԿ եւ նաև ջեկերը ունենք, եւ այստեղ գալիս է լրացնելու արևային էներգետիկան։ Արևային էներգետիկան մրցունակ է ատոմակայանի, հեկերի, ջեկերի հետ։ Միջև հարցին պատասխանել ես կավելացնեմ եւս մի ճյուղ էներգետիկայի, դա հողմային էներգետիկան է, որը ներկա վիճակում ներկայացության մեջ գնալով իր կարևորությունն ավելանում է, որովհետեւ ի տարբերություն արևայինի նա ավելի մեծ ռեսուրս է տալիս պակաս արևային ժամանակահատվածներում, այսինքն գիշերը կամ ձմռանը, այսինքն ինքը բալանսավորում է արևային էներգետիկային, դա կարևոր է հաշվի առնել մոտակա։ Այսինքն եթե մենք արևը քամին եւ արևը կարող ենք ճիշտ համադրել, մենք ավելի ինքնաբավ կլինենք, քան այսօրվա օրինակ վիճակում, երբ որ մենք բավականին մեծ քանակությամբ արև տեղադրել ենք եւ ունենք, այսպես ասած, դիսբալանս, հա, մենք չենք կարողանում ցերեկվա ժամի արևը օգտագործենք, միևնույն ժամանակ գիշերը եւ ձմռանը ունենում ենք դեֆիցիտային իրավիճակ։ Այսինքն ստիպված ավելի թանկ ռեսուրսներից ենք օգտվում էներգետիկայի։ Դա առաջին։ Երկրորդը մրցունակության հետ կապված, այսօր արդեն անկեղծ ասած այդ հարցը օրակարգային էլ չի նույնիսկ միջազգային երևի թե գրեթե բոլոր հեղինակավոր ատյաններում արևային էներգետիկան ընդունված է, ճանաչված է որպես մրցունակ ավանդական էներգետիկայի աղբյուրների համեմատ կամ տեխնոլոգիաների, մասնավորապես ջեկերի եւ ատոմակայանների։ Ես ամենևին դեմ չեմ ուզում եմ հատուկ նշել, որ ամենևին դեմ չեմ ատոմային էներգետիկայի գոյությանը եւ զարգացմանը, մասնավորապես Հայաստանում, այդուհանդերձ արևայինը ապացուցել էր մրցունակություն եւ դեռ շարունակում է իր ինքնարժեքը կրճատել։ Մինչդեռ միջուկային էներգետիկան անշուշտ նույնպես զարգանալով ավելի ճկուն, ավելի լավ, ավելի հետաքրքիր եւ անվտանգ տեխնոլոգիաներ լուծումներ առաջարկելով, ինքը բավականին ծախսատար է։ Մանավանդ եթե հաշվի ես առնում իր երկարաժամկետ
հատվածում ծախսերը, որովհետև մեկ անգամ ներդրում անելով դու բավականին մեծ ներդրում ես անում, տասնամյակների պետք է այսպես ասած հետ գնես, բայց դրանից հետո էլ ունես խնդիր ուտիլիզացիայի, այսինքն այդ ատոմակայանի վերջնական ապա մոնտաժման, ծախսերը միևնույն է պետք է հաշվի առնես։ Անշուշտ ատոմակայանի դեպքում արդեն բավական լուրջ ծախսեր է պահանջում, տարբեր հաշվարկներում մինչև 7-ից 8 միլիարդ դոլար են հաշվում։ Հիմա փոքր ատոմակայանների մասով այսպես Հայաստանը քննարկում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հնարավոր այսպես կառուցման ծրագիրը, բայց դեռևս այսպես պիլոտային փուլում է փոքր ատոմակայան։ Հետևաբար մեզ համար այսպես արևային էներգետիկան, վերականգնող էներգետիկան, նաև հողմակայանը կարող ենք ասել բավականին հետաքրքիր եւ անվտանգային ուղղություն կարող է դառնալ։ Ինչ ունենք ներկայում, պարոն Շեկյան, ինչ ծավալի էլեկտրաէներգիա է արտադրվում Հայաստանում, ոչ միայն այսպես խոշոր արևային կայանների դեպքում, այլ նաև քաղաքացիական այսպես արևային կայանների դեպքում, որովհետեւ հիմա մեզ թվում նաև քաղաքացիները իրենց տանիքներում դրել են եւ ընդհանուր առմամբ մոտավորապես ունենք վիճակագրություն այդ մասին։ Լավ հարց է, վիճակագրությունը արևայինի պարագայում ունի սպეციფիկա, որտեղ տեղում սպառված էներգիան դու չես կարող հաշվառել։ Ուստի այ հենց բազմաթիվ մոտ 45000 տեղադրված կայանների, որոնց էական մասը մեծ մասը ես կասեի հենց բնակչության տանիքներին է տեղադրված, տեղում սպառումը դու չես կարողանում հաշվառել, դա այդտեղ բավարարվում են որոշակի գնահատականներով, լավագույն վիճակը չի, այդ իմաստով վիճակագրությունը տիրապետելու, սակայն հզորությունների իմաստով մոտավորապես կա պատկերը, որ թիվը հասնում է մոտ 1000 մեգավատ հզորության, մի քիչ պակաս կարծեմ, ճշգրիտ թիվը չեմ ասի, որից 400 մեգավատը դա արդյունաբերական կայաններն են եւ 500 պլյուս մեգավատը դա հենց այսպես կոչված ինքնավար արտադրողներն են, որոնք որ ցանցի հետ փոխանակման ռեժիմով են աշխատում, այսպես ասած իրենց ցերեկվա արտադրած էներգիան ի պահ են տալիս եւ գիշերվա կամ հաջորդ ամսվա կամ հաջորդ սեզոնի պահանջարկը բավարարում այդ նախկինում տրված էներգիայի հաշվին։ Մի փոքր նաև ճշգրտում անեմ, իմ տեղեկությամբ Հայաստանի կառավարությունը բանակցում է ոչ միայն ԱՄՆ հետ միջուկային տեխնոլոգիաներով, նաև մի քանի երկրների՝ Ֆրանսիա, Կորեա, Չինաստան, Ռուսաստան, եւ այո, մոդուլային այդ փոքր ատոմակայանների տեխնոլոգիան դեռ պարզ չի թե եւ ինչպես կկիրառվի, սակայն ես առիթ ունեցա մի քանի շաբաթ առաջ մեկ այլ տեղ հանդիպման եւ լսեցի նման հենց հանքարդյունաբերության ֆորումի ժամանակ նման կարծիք, որ միևնույն է ամբողջական արժեքով, եթե մենք հաշվենք եւ համադրենք ատոմակայանի շինարարությունը եւ համադրենք օրինակ արևայինի հետ, մենք կտեսնենք, որ այստեղ մենք ավելի թանկ ի վերջո կիլովատժամ ենք ստանում, եթե օգտվում ենք ատոմային էներգետիկայից։ Ուզում եմ հատուկ շեշտել եւս մի անգամ, որ դա ռազմավարական որոշում է, որը կապված է տնտեսության ապագա տեսլականի հետ։ Ինչ ոլորտներ, ինչ ճյուղեր ենք մենք ուզում պատկերացնենք, ինչ ծավալի էներգիա է մեզ պետք։ Ես ուրախ եմ նաեւ նշել, որ վերջերս ես ընկալելի է մի շարք ներդրումային ծրագրերի վստահ եմ դրանց արդյունքում մասնավորապես այդ դատակենտրոնների արհեստական բանականության, որոնք մեծ էներգատար ծրագրեր են, ընկալելի է նաև կառավարության քաղաքականությունը, փոփոխությունը, որ մեզ պետք է բավականին մեծ քանակությամբ մատչելի էներգիա, այլ ոչ թե ասենք ինչ որ մի սենյակում կներեք ասենք ժողովրդական լեզվի համար պլիտան անջատելով հաշվին, ասենք տնտեսության համար հեռանկար ստեղծել, էլի, արդեն այդ շիֆթը, այդ փոփոխությունը տեղի է ունենում, շատ կարևոր է, որ մենք չվախենանք բոլոր ուղղությունները զարգացնենք էներգետիկայի, բայց մնանք էներգոարդյունավետ, այսինքն չգիտեմ, եթե այսօր գնանք համայնքներում պատտվենք, շատ հնարավոր է, որ ինչ որ գյուղապետարանում կամ քաղաքապետարանում տեսնենք դեռ ինչ որ մի սենյակում են շիկացման այդ սպիրալներով տաքացվող սենյակները, հույս ունեմ, որ արդեն չենք տեսնի։ Կարևոր է, որ այդ միտումները զուգահեռաբար տեղի ունենան մեր մոտ։ Այո, շատ կարևոր հանգամանք նշեցիք, որ ժամանակակից աշխարհը զարգանում է եւ այդ զարգացման համար մեծ քանակությամբ էլեկտրաէներգիա է հարկավոր եւ մատչելի էլեկտրաէներգիա է հարկավոր։ Հայաստանը, որը նախանշում է իր զարգացումը այսպես IT ոչ հումքային ուղղությամբ, դատաբազաներ, տարբեր չիպային տեխնոլոգիաներ եւ այլն, մենք պետք է ունենանք համատաբար էժան, հուսալի էներգետիկայի աղբյուրներ։ Դրանցից մեկը անշուշտ կարող է լինել արևայինը, մյուսը ատոմակայանը, մյուսը հողմայինը եւ այլ եւ այլ եւ այլ։ Դիվերսիֆիկացիան անշուշտ էներգետիկ համակարգի համար կարևոր խնդիրներ կարող է լուծել։ Վերջի շրջանում նաեւ այսպես ֆինանսաբանկային համակարգը եւ պետական ծրագրերը
բավականին հետաքրքիր առաջարկներ են ներկայացնում քաղաքացիներին արևային պանելների ներդրման համար եւ դրանով է նաեւ պայմանավորված վերջի տարիների զարգացումը։ Այդ ֆինանսական, պետական գործիքները արդյոք բավարար են էներգետիկ շուկայի, այսպես հաջորդ փուլի զարգացման համար։ Գիտեք, մեր խոսակցությունը տեղի ունենում այն ժամանակ, երբ այդ ձեր ասած գործիքները ըստ էության իրենց սպառել են։ Բավական ինտենսիվ կիրառման այդ պրակտիկայից հետո տարատեսակ սուբսիդավորման ծրագրեր եւ այլ շատ արագ հագեցում է տեղի ունեցել էներգետիկայի, արևային էներգետիկայի ոլորտում եւ ըստ էության մենք այսօր չենք կարողանում, ինչպես նշեցի, արևային կայանների արտադրած էներգիայի ավելցուկը էֆեկտիվ օգտագործել եւ ստիպված էներգոհամակարգի օպերատորը բեռնաթափում է ենթադրենք ատոմակայանը, որպեսզի ավելցուկը ինչ որ ձև զսպի, մենք ցավոք սրտի չենք կարողացել սինխրոն այդ ծրագրերին իրականացնել դեպի Իրան այդ ավելի հզոր հաղորդման շինարարությունը, այդ հարցում հետ ենք ընկել, ցավոք սրտի դեպի Վրաստան նույնպես այդ գծի թողունակությունը բավարար չի, ոչ միայն բավարար չի, այլ մեր համակարգերը սինխրոն չեն աշխատում եւ դա լրացուցիչ խնդիր է ստեղծում միջազգային, այսպես ասած, միջպետական փոխանակման հարցում, ուստի մենք կղզի ենք, էներգետիկ կղզի ենք եւ այդ առումով մենք ունենք ըստ էության չփոխհամաձայնեցված քաղաքականություններ, որը բավականին մեծ պրեսինգ է այսօր գործադրում պետական ապարատի վրա տարբեր նախարարությունների, վստահ եմ դա գիտակցում են գործընկերները, բայց մյուս կողմից էլ շատ այլ ընտրանքներ չունեն։ Ուստի լարված աշխատում են, որպեսզի արագ լուծումներ գտնեն։ Մենք բիզնեսի կողմից, ես կարող եմ ասել, մի քանի ընկերություններ միավորվեցինք մայիս ամսից մի քանի նախաձեռնությամբ հանդես եկանք առաջարկներով, որոնք կարող էին մեղմել այս ճգնաժամային իրավիճակը, մասնավորապես մեր առաջարկներն էին խթանել կուտակային կայանների, կուտակային համակարգերի ներդրումը, խթանել ջերմային պոմպերի, այսինքն էլեկտրիֆիկացիայի, այսպես ասած, էլեկտրոէներգիայի պահանջարկը մանավանդ ցերեկային ժամերին խթանել, թե այսպես ասած սուբսիդավորման եւ այլ գործիքներով, թե սակագնային քաղաքականությամբ։ Սակագնային քաղաքականությունը օրինակ մեր համար կարծես թե աքսիոմատիկ է, որ ցերեկվա ժամերին պետք է ավելի էժան լինի էլեկտրոէներգիան, որովհետեւ մենք ունենք մեծ քանակությամբ մատչելի էներգիա։ Բայց մեր հանրային ծառայությունների հանձնաժողովը հակառակն է տարիներ շարունակ։ Բայց մենք սակագնային քաղաքականությունը, որը ձևավորվել է 2000-ականների սկզբին, նա ձևավորվել է ջեկերի, այսպես ասած, էպոխայի համար եւ այդ դարաշրջանը, որը ըստ էության անցել է, հա, ջեկերի ցավոք սրտի դեռ շարունակում է մեզ խանգարել։ Հասկանալի է, որ շատ արագ փոփոխություն սակագնային քաղաքականության մեջ իրականացնելը դժվար է, որովհետև դա շատ զգայուն հարց է, ընդհանուր միջև քաղաքական ազդեցություն այդ հարցի, հա, սոցիալական ազդեցություն եւ այլ եւ այլ։ Այստեղ մենք գալիս ենք այն հանգրվանին, որ ցավոք սրտի մեր կարողությունները արագ ինչ որ ռեֆորմներ իրականացնելու երկրում մասնագիտական կարողությունները, ռեսուրսները հենց նույնպես մասնագիտական սահմանափակ են եւ մենք չենք կարողանում արագ ադապտացնել իրավիճակին մեր քաղաքականությունը, որը եւ բերում է համատական թերությունների։ Օրինակ, եթե ես համատեմ հարևան երկրների հետ, կարող եմ ասել, որ ենթադրենք Ադրբեջանը իր ամբողջ, այսպես ասած, ոնց ասեմ ձեզ, ոչ նախանձելի կառուցվածքով քաղաքական, հա, չեմ ուզում ինչ-որ բնորոշումների ավելի կոշտ բնորոշումներ տամ, այդուհանդերձ իրենք շատ ավելի արագ են կարողանում ծրագրեր իրականացնել։ Հողմային էներգետիկա, կանաչ ջրածին, օրինակ ես գիտեմ, որ կանաչ ջրածնի արտադրության եւ այսպես ասած վաճառքի, հա, անգլերեն բառը off-take, այսինքն այդ դրա վաճառքը դեպի Եվրոպա իրենց մոտ արդեն կազմակերպված է, կարծեմ գերմանական ինչ-որ օպերատոր մեծ քանակությամբ կանաչ ջրածին, հա, բացի դա այդ Black Sea Cable կոչված ծրագիրը, որ Սև ծովի հատակով ըստ էության դեպի եվրոպական երկրներ Ռումինիա եւ Բուլղարիա իրենք բավականին լուրջ ծրագիր են իրականացնում, Հայաստանը կարծես բարեբախտաբար կարողացավ միանալ այդ ծրագրին, այդուհանդերձ մենք ավելի դանդաղ ենք։ Իսկ բոլորս հասկանում ենք, որ կապ չունի դու շուկայում առևտուր ես անում, այսպես ասած միկրոձեռնարկատեր ես, թե գլոբալ տնտեսության մեջ ես, ինչ որ տնտեսական փոխանակման մեջ մտնում, միևնույն է այդ փոխանակման պտուղները
շատ երկար ոչ մեկ չի սպասում, թե դու երբ կգնաս կվերցնես, ինչ որ մեկը վերցնում է, մրցակցությունը մեծ է եւ մենք պետք է շատ ավելի արագ, շատ ավելի ճկուն աշխատենք այդ դաշտում, ցավոք սրտի այսօր մենք այդ կարողությունը չունենք։ Այսինքն մենք հետեւյալ իրավիճակ ունենք, բավականին արագ տեմպերով արտադրության ծավալները ավելացել են վերջի տարիների ընթացքում, սպառումը անշուշտ չէր կարող այդքան արագ տեմպերով ավելանալ, հաշվի առնելով նաեւ մեր բնակչության տնտեսական առանձնահատկությունները, շուկան մեր բավականին փոքր է էներգետիկ, այսպես սահմանափակված է, պահանջարկ ապահովելու անի եւ մեզ պետքա դուրս գալ այդ ավելցուկային մասը, այսպես ցերեկում արտադրված կարողանանք արտահանել դեպի Վրաստանի տարածքով Եվրոպա կամ դեպի Իրան, հա, օրինակի համար։ Այո, այս խնդիրը, մեր էներգետիկ հիմնական այսպես խնդիրներից մեկն է եւ այս խնդրի հետ առնչվում են ոչ միայն արևային կայանները, այլ նաեւ մյուս էլեկտրաէներգիա արտադրողները եւս այս խնդիրը կա եւ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, սա Հայաստանի այսպես տնտեսական խնդիրներից մեկն է, որ ինքը դեպի արտաքին աշխարհ չի կարողանում իր պրոդուկտները հասցնի արդյունավետ, արագ, հա, մրցունակ գնով եւ այլն։ Եվ արևային էներգետիկայի այս հանգրվանում, այսպես առաջ գնալու համար դուք մի քանի առաջարկություններ եք նշել, մասնապես կուտակի կայանների ստեղծումը եւ այլ այսպես միջոցները, սրա արդյունքում մոտարապես որքան կկազմի սակագինը, հա, արևային էլեկտրաէներգիա, որպեսզի կարողանանք հասկանալ, գնահատել արդյոք դրանք կարողանան մրցակցել ջեկերի, հեկերի հետ։ Նախ ձեր ասածը այսպես ասած փոքր երկրի սինդրոմ բանը, որ մենք ունենք, շատ կարևոր է, որ մենք կարողանանք հաղթահարել, որովհետև եթե մենք այդ շրջանակներում ենք մտածում, մեր ոչ մի ոլորտ չի զարգանա, մենք միշտ կմնանք, ասենք, միկրո ինչ որ տարբեր մանր-մունր գործողություններ իրականացնելու, իսկ ժամանակակից մեր հիմիկվա աշխարհակաղակական փոփոխությունները բերում են թե լոգիստիկ շղթաների զարգացման եւ ինքնարժեքի նվազման, թե նյութափոխանակման, այդ ձեր որ ասացիք, ասենք, ոչ նյութատար եւ ոչ ռեսուրսատար արտադրանքի, այսպես ասած, առաջնահերթությունը մեր երկրում, կարծում եմ, որ դա փոխվելու է եւ տնտեսվարողները, ներդրողները պետք է արդեն մտածեն հենց լավ նյութատար եւ ռեսուրսատար գործունեության մասին, սակայն նաեւ մտկատար էլի, հա։ Դա առաջինը, երկրորդը, եթե առաջարկությունների հետ կապված մեր առաջարկությունները կարելի է տարանջատել մի քանի, այսպես ասած, շերտերի, բնականաբար ավելի կարեւոր է ավելի քիչ ծախսատար ցածր ծախսատար առաջարկները նախ եւ առաջ դիտարկել, դա սպառման խթանումն է արկայության ժամերին, այսինքն անգլերեն ասում են կամ demand response կամ demand side management, այսինքն եթե մենք կարողանում ենք այնպիսի սակագնային քաղաքականություն ձևավորել կամ այնպիսի վարքագծային կետերի սեղմել սպառողների, որ իրենք այդ ավելցուկի ժամերին ավելի շատ սպառեն, բնականաբար մենք առանց որևէ ծախսերի, կոպիտ ասած PR-ով, պայմանական ասած պրոպագանդայով հավասարակշռում ենք։ Կարամ տարբեր օրինակներ բերեմ, չգիտեմ, ասենք տնային տնտեսուհիները լվացքի մեքենաները ցերեկվա ժամին միացնեն, իսկ դա ինչպես կարելի անել, կարելի ինչ-որ խաղարկություններ անել, կներեք մի քիչ աբսուրդի տանը հասցնեմ, ասենք խնամքի միջոցների խաղարկություն անել, կանայք են կմտածեն ինչ-որ ձև կազդի, չէ։ Մի քիչ հումորով եմ ասում իհարկե այդ ամեն ինչը, ենթադրենք գազալցակայանների կոմպրեսորների աշխատանքը ցերեկվա ժամերին, որտեղ դրանք կուտակում են այդ ճնշումը, իրենք կարող են ցերեկը կուտակել, երեկոյան ժամերին սպառել, այսինքն հացի փռերը եւ այլ, այսինքն սպառողները մեծ հաշվով կարող են օրվա ժամերի ընթացքում իրենց սպառումը տեղափոխել։ Եվրոպայում նույնիսկ այդպիսի հավելված է կա, որ այսպես տեսնում են քաղաքացիները, որ ժամին օրինակ էժան հոսանք լինում, իրենք միանում։ Շատ ճիշտ եք ասում։ Էլեկտրամեքենաների լիցքավորման մասին պետք է խոսենք, բնականաբար այսօր մենք նախընտրում ենք գիշերը գարաժում լիցքավորել, որովհետև ավելի էժան է։ Հիմա եթե մենք ունենանք A ցերեկվա ժամերին ավելի էժան լիցքավորման հնարավորություն, B լիցքավորման ենթակառուցվածք դրան ադապտացված, որովհետև դա արդեն նշանակում է պարկինգ տեղերում պետք է լինի լիցքավորիչ, որտեղ գարաժում կամ ասենք խճուղների վրա, որտեղ եկել ես աշխատանքի լիցքավորում ես։ Արդեն պատկերացեք այդ փոփոխություն տեղի ունենալու, էլեկտրամեքենաների հետ կապված մի բան էլ ավելացնեմ։ Օրինակ, եթե սակագնային քաղաքականությունը թույլ տար եւ նախատեսեր նման բան, մենք կարող ենք նույնիսկ մտածել, ես ցերեկը պայմանական ասած, չգիտեմ, 60 դրամով լիցքավորեցի կիլովատժամը, երեկոյան եկա տուն, մեկ էլ նայում տենում, ես ինչ լավ առաջարկ կա, ինձ տվել իմ լոկալ մատակարարը հոսանքի, ես կարող եմ 70 դրամով հետ բանանել լցնել այս էլեկտրաէներգիան իմ ստեղի ցանց, որտեղ այս բանից ստեղ դեֆիցիտ է։ Այսինքն թե շուկան լիարժեք սկսի աշխատել, այդ իմաստով շուկայական ստիմուլներն հավասարակշռելու է ուզած չուզած։ Ու դա ամենաէժան ձևն է
առանց սակագնի վրա ազդելու, բալանսավորել ներկա վիճակը ու դրանովից խթանել հետագա աճը վերականգնող էներգետիկայի հողմայինը ներառյալ։ Կուտակիչները բնականաբար հաջորդ քայլն է։ Եվ էլեկտրական մեքենաները դա ըստ էության ակերի վրա կուտակիչներ են, դա արդեն հպանցիկ անցա։ Խոշոր կուտակիչները համակարգի մեջ տեղադրման ենթակա, ցավոք սրտի այսօր մենք քաղաքականություն չունենք, մենք չունենք լիցենզիաներ, մենք չունենք սակագնային կարգավորման դաշտ, ես այսպես ասած օպերատիվ կապի մեջ եմ գտնվում մեր բոլոր ոլորտի, այսպես ասած պետական մեր շինովնիկների հետ, որովհետև մեզ հետաքրքիր է, երբ կարող ենք անել։ Մենք հասկանում ենք, որ բոլորս խնդրի առաջ ենք։ Այսինքն չհասկացա կուտակիչ դնելու հետ կապված խնդիր կա։ Դե պատկերացրեք, ասենք մի հատ խոշոր կուտակիչ 200 մեգավատ ժամ կամ 1000 մեգավատ ժամ, ասենք դրա կարգավորումը ինչ ռեժիմով ես դու վաճառում, որպես ինչ ես վաճառում, որպես ինչ ես այսպես ասած։ Այսինքն դրա օրենսդրական դաշտն է։ Դրա օրենսդրական դաշտը այս պահին մենք չունենք, եւ խնդիրը դրանում է, որ մենք ես մի քիչ առաջ որ ասում եի պետական քաղաքականություն ցավոք սրտի այդ իմաստով սինխրոն չի գնացել, մի քիչ հետաընկել, շատ կարևոր է որ մենք ինտենսիվ կերպով լուծումներ գտնենք, արագացնենք այդ զարգացումը։ Ну, նաև ես նաև նշեցի, որ ըստ էության էլեկտրիֆիկացիա։ Մենք այսօր բնակչության մեծ մասը ջեռուցումը կազմակերպում է այդ մեր ծեծված սիրված բաքսիներով։ Հիմա բրենդը կարևոր չի, բաքսի ենք ասում։ Այո, բոլորին բաքսի ենք ասում։ Մենք այսօր կարող ենք ջերմային պոմպերով ջեռուցում ապահովել եւ նաեւ լրացուցիչ կոմֆորտը ջերմային պոմպից ստացվող, բացի խնայողությունը, մենք կարող ենք նաեւ հասկանալ, որ ընդհանուր կլիմայական տաքացման եւ փոփոխությունների ընթացքում, ինչպես նաեւ մեր ավելի կոմֆորտային ապրելու արդեն սովորույթը, որ արդեն մենք ամառը սովորենք հովացնել, նախկինում չէինք հովացնում, արդեն հովացնում ենք, ջերմային պոմպը կարող է նաև ամառը հովացնել։ Այսինքն, եթե մենք այս բոլոր միտումները կարողանանք բիզնես եւ պետություն ցենց ձեռք-ձեռքի տված իրականացնել, 2-3 տարվա ընթացքում մենք էական նոր շունչ կհաղորդենք ոլորտին, արևային էներգետիկայի, դե նաև նշեցի բանի մասին, միջհամակարգային կապերի զարգացման, այսինքն դեպի Իրան գնացող գիծը խոստանում են, որ մի քանի ամիս հետո կթողարկվի, դա Աստված որ իրականանա։ Այստեղ նաև մի կարևոր ուղղություն պետք է նշենք, այսպես էլեկտրաէներգետիկ համակարգը հաղորդման բաշխիչ համակարգերը, որ եւս պետք է հզորացվեն, կարողությունները մեծացվեն։ Անշուշտ դրա համար պետք է ներդրումներ, պետք են ծախսեր։ Ինչպես եք տեսնում այդ հարցի լուծումը, այսինքն պետությունը պետք է այս process-ի մասնակցի, մասնավորը պետք է դա անի, այսպես սակագնի տեսքով դնի արևային կայանների կամ էլեկտրաէներգիա արտադրողների վրա։ Դե պետք է խնդիրը նախևորած ճիշտ ախտորոշել, ես իմ գիտելիքի շրջանակներում կարող եմ տեղ խոսել, անշուշտ կան շատ ավելի իմացող մարդիկ այդ խնդրի։ Եթե sense այսպես փորձենք վերևից նայել ամենաբարձր կետից, մենք կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգետիկ համակարգը ձևավորվելու խորհրդային միության տարիներին ինքը նախատեսել է մոտավորապես 2 անգամ ավելի մեծ քանակությամբ էներգիա տեղափոխելու։ Այսինքն մագիստրալ ուղղություններով հզորությունները նախատեսված են։ Ես չգիտեմ թե որը այս բանը ինչ վիճակում է, բայց այդ իր այդ շղթային ասում շրջանակաձև իր բանը արխիտեկտուրան եւ տարբեր ասենք այսպես as մագիստրալ ուղղությունները նախատեսում են։ Ինչ վերաբերում է արդեն ավելի ստորին մակարդակով բաշխման ենթակառուցվածքներին, այնտեղ հիմնական խնդիրները, որ գոյացել են, դա 90-ականների որոշակի ձևով անխնա սպառման հետևանքով, ոչ նորմատիվային սպառման հետևանքով այդ ցանցերի արագացված մաշվածքն է, միգուցե նաև նորոգման ընթացքում տեղի ունեցած խախտումները, շեղումները, ես չեմ կարող այդտեղ ոչ մի բան պնդել, բայց երևի թե առհասարակ կան գոյություն ունեն, այսինքն հնացած այդ ենթակառուցվածքները այսպես թե այնպես պետք է փոխվեն եւ բնականաբար դա արդեն գալիս է սակագնի մեջ է մտնում ըստ կարգավորման տրամաբանության։ Ես կարծում եմ, թե եթե մենք խոսում ենք ձեր այդ այսպես ասած քաղաքականության մակարդակով, ապա մեծ տարբերություն չկա, դա ասենց ուղիղ մտնում է սակագնի մեջ, թե կառավարությունը հարկատուների վճարած բյուջեի հաշվին է ինչ որ բայց պետք է արձանագրենք, որ նոր ներդրումների կարիք կա, մեծ քաղաքացիներն են վճարում, մենք ենք վճարում դրա համար, եւ ես կարծում եմ, որ երկու կարևոր հանգամանք ըստիս պետք է նշեմ այստեղ, մեկը կառավարման արդյունավետության բարձրացման հրամայականն է օր առաջ, հույս ունեմ, որ դա մեզ մոտ կստացվի, անկախ տարբեր մոդելներից, որ հիմա փորձարկվում են, շատ կարևոր է, որ կառավարման արդյունավետությունը էապես բարձրանա։ Եվ երկրորդը, մենք որպես սպառողներ պետք է պատրաստ լինենք վճարել մի բանի համար, որը գնահատում ենք։
այսինքն արտահայտությունն ենք, չէ, ջրի գին, որ ասում ենք, դա նշանակում է մենք սովոր ենք ինչ-որ բան անվճար ստանալ։ Հիմա ես չեմ ուզում ասեմ, որ պետք է թանկանա եւ այդպես լավ է։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք պետք է ստեղծենք այնքան ավելացված արժեք եւ եկամուտ մեր բնակչության համար, որպեսզի կարողանանք թույլ տալ մեզ ավելի լավ ենթակառուցվածքներ։ Դա ոչ միայն բաշխման ցանցերին է վերաբերում, դա վերաբերում է ճանապարհին, չգիտեմ, կոյուղուն կներեք, ջրամատակարարմանը, ամեն ինչին։ Այստեղ կարևոր ըստ իս գործոնը ոչ թե որտեղից գտնել այդ փողը, այլ ինչպես անել, որ մենք կարողանանք ավելի շատ եկամուտով ավելի լավ ենթակառուցվածքներ ունենանք։ Խթանենք ներդրումները անշուշտ, որտեղ ներդրողը պետք է հասկանա, թե փող է դնում, պետք է այդ փողը հետ վերցնին, այսպես որոշակի ժամանակ ընթացքի համար։ Պետության քաղաքականությունը այս տեսանկյունից շատ կարևոր է եւ ինչպես ես նշեցի, ցավոք սրտի բավականին ակտիվ ինտենսիվ ծրագրեր իրականացնելու զուգընթաց մենք ինչ որ բախ բաց ենք թողել, մենք չենք վերլուծել, պետք է վերլուծեինք, դասեր քաղեինք այդ ծրագրերի անշուշտ դրական ազդեցություն ունեցան, բայց հետագա իրենց կատարելագործումը մենք չիրականացրեցինք եւ այս պահին sense ինչ որ sense բան է, էլի sense հավի ու ձվի պատմություն է, մի բան կա, մի բան չկա, ու արևային էներգետիկայի ոլորտի ընկերությունները լուրջ ճգնաժամ են ապրում, ոլորտում պահանջարկի կտրուկ աճ կա, կներեք անկում կա եւ ըստ էության ընկերությունները կրճատումներ են իրականացնում աշխատակիցների, որոշակի առումով խնդիրներ են ծագում, իսկ դա պատկերացրեք բիզնեսը մոտ մի տասնամյակ աշխատել է, ձևավորել է այդ էկոհամակարգը, այդ կարելի ասել կլաստերը։ Այսօր արևային մի քանի ընկերություններ նաև արտահանում են իրենց ծառայությունները։ Օրինակ մենք հիմա պատրաստում ենք Վրաստանում պայմանագիր կնքել 24 մեգավատ խոշոր արևային կայանի շինարարության, այսինքն մենք մեր կոմպետենցիան արտահանում ենք, բայց մենք չգիտենք մեր հետևից ինչ է տեղի ունենալու, քաղաքականությունը մենք չենք հասկանում, ինչպես է զարգանալու եւ բավականին բարձր անորոշության պայմաններում ենք գործում։ Ես շփվում եմ ոլորտի ընկերությունների հիմնադիրների, ղեկավարների հետ, անորոշություն գնալով բարձրանում է, որովհետև երկարաժամկետ հատվածում մենք չենք հասկանում ինչա տեղի ունենալու։ Այո, երկարաժամկետ առումով դուք պետք է նաև օրենսդրական դաշտի փոփոխություն, անշուշտ նաև մեծ պրոյեկտների արկայությունը, որին կարող եք մասնակից դառնալ այդ պրոյեկտներին, հա։ Ոչ միայն մեծ, պարզապես ոլորտի, այսպես ասած, հեռանկարների տեսանկյունից որոշակիություն է պետք, որովհետև ռացիոնալ բիզնեսմենը արդեն այսպես ասած, եթե ինչ որ պայմաններում ինվեստիցիա անում, հակառակ պայմաններում էլ դեինվեստիցիա է, որովհետև ի վերջո տրամաբանված է աշխատում։ Այդպիսի ներդրումային նախագծերից մեկն էր AIG1-ը, որը պետք է Սաուդյան Արաբիայի այսպես ընկերություններից մեկի հետ իրականացվեր, պետություն, մասնավոր համագործակցության, այս մասով ինչ ունենք, հա։ Կարծեմ Էմիրատների, Էմիրատների, հա, մասնավոր ընկերությունն է։ Դա, գիտեք, նման նախագծերը որպես կանոն երկրում ոլորտի զարգացման վրա շատ քիչ ազդեցություն են ունենում։ Ըստ էության լավագույն դեպքում այդ ընկերությունը գալու է այստեղ ինչ-որ մրցույթ հայտարարի եւ ենթակապալառուներ ընտրի, որոնք ինչ-որ ծրագիր են իրականացնել մեկ անգամյա եւ վերջ։ Ազդեցությունը, այդ ծրագրի ազդեցությունը էներգետիկայի վրա հսկայական է, որտեղ 200 մեգավատը բավականին մեծ է եւ այս պայն անորոշ է դեռ ինչպես այդ արտադրված էներգիան կիրացվի եւ կարծում եմ, որ հենց ծրագրի իրականացման ժամկետների ընտրությունից դրանով է պայմանավորված, հաջորդ տարի պետք է, հաջորդ տարվա կարծեմ երկրորդ կեսին պետք է սկսվի ծրագիրը, ենթադրում եմ, որ հենց Իրանի գծի շինարարության հետ կապված, երբ որ արդեն մենք, այսպես ասած, կարող ենք վստահ լինել, որ այդ էներգիան օգտագործվելու է եւ լրացուցիչ խնդիրներ չի ստեղծելու երկրի համար։ Բայց մնացած իմաստներով ազդեցությունը, ինչպես ասեցի, ոլորտի ընկերությունների վրա գրեթե չեզոք է, բացառությամբ այն ընկերությունների, որոնք կապալառու կլինեն, իսկ մեզ պետք է էներգետիկ ոլորտի այնպիսի զարգացումներ, որը թույլ կտա վերականգնվող էներգիայի կշիռը բարձրացնել երկրում, շուկայի զարգացման շնորհիվ ավելի ակտիվ փոխանակում իրականացնել, առաջարկ պահանջարկի ավելի հետաքրքիր համադրման ալգորիթմեր մշակել, սակագնային քաղաքականություն, ես որ նշեցի, շուկայի դերը գնալով ինչքան որ աճի, այնքան պակասելու է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի սակագնային քաղաքականության դերը, մեկը ի հաշիվ մյուսի հետ տեղի ունենալու։ Ուստի ես հեռանկարը տեսնում եմ նշածս կուտակային կայանների քաղաքականությունը ինտենսիվ զարգացնելու, էլեկտրիֆիկացիայի տարբեր տեխնոլոգիաները, էլեկտրոտրանսպորտի խթանումը,
Ինչպես նաև ըստ իս շատ մեծ է հենց էկոնոմիկայի նախարարության դերակատարումը գնալով ավելի բարձր էներգաինտենսիվությամբ տեխնոլոգիաների խթանման տեսանկյունից, որովհետև դրանք են ստեղծում պահանջարկ էներգետիկայի համար, հա, օրինակ ես եթե ճիշտ եմ հիշում, կոչվում է բարդ տնտեսական ապրանքների խթանման ծրագիր, հա, օրինակ նման ծրագրերը ես հենց դրա կոմպոնենտները լավ չեմ տիրապետում, բայց ըստ իս համահունչ է լինելու, որտեղ ցանկացած բարդ տնտեսական ապրանք իր արտադրությունը պահանջելու է մեծ քանակությամբ էներգիա, այդ նման ծրագրերի հաջողությունը եւ մեր տնտեսության կառուցվածքի փոփոխությունը մեծ հեռանկար է ստեղծելու վերականգնող էներգետիկայի զարգացման համար։ Ամբողջ հարցը նրանում է, թե երբ դա տեղի կունենա եւ արդյոք ձևավորված բավականին զարգացած էկոսիստեման արևային էներգետիկայի կդիմակայի այս այսպես ասած փորձությանը եւ երբ որ արդեն ավելի լավ պայծառ ժամանակներ կլինեն կկարողանա արևային էներգետիկայով զբաղվող ընկերությունները վերջի տարիներին մեծ ներդրում են կատարել հատկապես մարդկային կապիտալի վրա, կադրեր պատրաստելով, փորձ կուտակելով, այդ մարդկային կապիտալը անշուշտ պետք է օգտագործել, եթե մենք մի պահ այսպես կտրենք այդ օգտագործումը, ունենալու ենք արտահոս կամ այսպես մի մասի այլ ոլորտների տեղափոխում։ Սա եւս բավականին լուրջ խնդիր է կարծում եմ։ Մարդկային կապիտալի պահպանության մասով է ձեր նաեւ փորձը համալսարաններ, բուհեր փոխանցելու խնդիր էլ կա, որովհետեւ ձեզանից լավ այս ոլորտը չի տիրապետում։ Ներսից գիտեք, բոլոր խնդիրները գիտեք, օրինակ առանձին բուհեր կան, որ արդեն այդ ուղղությամբ առարկաներ կան, ծրագրեր կան եւ այլն, բայց կարծում եմ սա ավելի երկարաժամկետ ինստիտուցիոնալ ներդրման անհրաժեշտություն կա եւ պետական այսպես կարգավորման, որ ինքը օրինակ իմանա տարեկան ենթադրենք 50 ավաշրջանավարտները կունենան իրենց աշխատանքը, իրենց հնարավորությունը ինքնադրսևորելու եւ այլն, այստեղ նաեւ մարդկային կապիտալի բուհերի հետ աշխատանքը։ Դուք այս մասով գիտեմ, որ բավականին ակտիվ աշխատում եք նաեւ բուհերի հետ, ինչ ծրագրեր ունեք կրթական վերապատրաստման եւ այլն։ Դե նայեք արտահոսքը ըստ էության ես քիչ առաջ էլ նշեցի արդեն սկսվել է ցավոք սրտի մարդիկ իրենց համար հեռանկարներ են փնտրում եւ գտնում բուհերի հետ կապված բուհեր եւ կրթական հաստատությունների հետ կապված ոչ միայն մենք այլև ուրիշ կազմակերպություններ բավականին ակտիվ աշխատում են կա անշուշտ դինամիկա եւ դա նաեւ դրական ոլորտի վրա ազդում է ավելի խթանելով մրցակցությունը բնականաբար այդ երիտասարդները նոր մրցակցային ֆոն են ստեղծում արդեն իրենց ավելի տարեց գործընկերների համար պետք է նշեմ որ այստեղ մոտ 3000-ից ավել աշխատող ունի ոլորտը արևային էներգետիկայի ոլորտը ամենևս վերջի մի քանի ամիսվա տվյալներով մոտավոր միջին աշխատավարձը կա պարոն Շեքյան միջին աշխատավարձը գիտեք կարծում եմ ավելի բարձր է քան միջինում այլ տեղերում 300-350 հազարի կարգի է սովորաբար եթե այդպես փորձեմ այդպես շատ արագ միջինացված ինչ-որ բան ասեմ կարծում եմ որ արտահանում ունենք մասնագետների Եվրոպա են գնում Կենտրոնական Ասիա են գնում Վրաստան են գնում շատ երևի նոր նախաձեռնություններ այս պահին մենք չունենք հիմնական խնդիրը եղածը պահելն է այս պահին դա է մեր օրվա խնդիրը բայց հեռանկարների տեսանկյունից կարող եմ ասել որ եւ ասեցի վերապրոֆիլավորման տեսանկյունից մարդիկ կարող են աշխատել արևային էներգետիկայի մեջ աշխատած մարդիկ որպես կանոն իրենք արդեն կարող են էլեկտրաէներգետիկայի տարբեր այլ հարակից ճյուղերում աշխատել, տեղափոխվել նշածս կուտակային կայանների հետ տարբեր աշխատանքներ իրականացնել կամ ջերմային պոմպերի մոնտաժման եւ սպասարկման դաշտում աշխատել։ Ու մի ընդհանուր բան էլ ասեմ, որ ցավոք սրտի մեր երկրում այս 30 տարվա ընթացքում այդ վարպետական, մասնագիտական ցենզը բավականին իջել է եւ մենք սովորենք, որ դա ինչ-որ կներեք էլի բարի համար փնթի ինչ-որ մեկը պետք է գա ինչ-որ գործ անի մեր տանը ու դա ցավոք սրտի շատ լուրջ ազդեցություն անցել մեր կենցաղի վրա, որպես կանոն մուտքերում, տներում, ասենք, այդ սարքավորումների վիճակը հենց դրա հետևանքն է։ Իսկ դա կարևոր է, որտեվ թե մեր կյանքի որակի տեսանկյունից է դա ազդում է լրաբացական եւ թե ծախսատարության։ Ի վերջո մենք նույն բանը 3-4 անգամ նորոգում ենք։ Խոսքը վերաբերում է դեպ ասած նաև էլեկտրական մեքենաներին կամ առհասարակ մեքենաներին, նույն ձևի, այսպես ասած, արհեստավորական բանը մեր մոտ հաղթել է, թևը հաղթել է։ Մենք սովոր չենք վճարել, վարձատրել մարդկանց աշխատանքի դիմաց։ Ես կարծում եմ, որ արևային էներգետիկան այդ իմաստով առանձնացող ճյուղ է, որովհետև ստացվեց մի քանի ընկերությունների մոտ
բարձր վարձատրվող աշխատանքային, այսպես ասած, ինչ որ ցենս ստեղծել, որ այս մարդիկ այս գործն են անում եւ այդ մարդիկ կարողացան մի քանի տարի շարունակ բավականին բարձր աշխատավարձ ստանալ եւ ձևավորվել ինչ որ մասնագիտական կարողություններ ձեռք բերել։ Կարծում եմ, որ կարեւոր է դա շարունակել որակավորման տարբեր դասընթացներ, որակավորման առհասարակ պահանջներ։ Ես գիտեմ Քաղշին կոմիտեն նաև բարձրացրել այդ լիցենզավորման պահանջները։ Շատ կարևոր է, որտեղ ի վերջո դա բոլորից նաև անվտանգության հետ է կապված։ Միտեղ հրդեհ կարող է լինել, միտեղ վթար կարող է լինել, իսկ դա մեր շրջապատի, մեր երեխաների, մեր ծնողների անվտանգությունն է։ Պարոն Շեկյան, Ստիգեն ընկերությունը նաև բավականին ակտիվ աշխատում է տարբեր մասնավոր ընկերությունների հետ, որոնք արևային կայան են այսպես կառուցում, ներդրում իրենց սպառման համար։ Մոտավորապես որքան կարժենա ինքնարժեքը, հա, 1 մեգավատ արևային կայան արտադրելու համար եւ որքան կկազմի հոսանքի սակագինը նույն այդ խոշոր սպառող ընկերությունների համար։ Հիմա մենք դա անվանում ենք կորպորատիվ սեգմենտ, հա, կոմերցիոն ըստ էության նպատակով սեփական կարիքների համար արտադրանքը։ Նախ նշեմ, որտեղ օրենքի փոփոխություն է նախատեսվում եւ այդ շեմերը, որ եթե նախկինում 500 կՎտ էր, այժմ 150 կՎտ է ինքնավար արտադրողների համար, այսինքն հետ փոխանակման, ազատ փոխանակման ռեժիմ գործողների համար, այդ շեմը էլի կիչնի հաջորդ տարվա մայիսից օրենքի նախագիծ կա, երևի կընդունվի ամենայն հավանականությամբ, որի նպատակն է բալանսավորել ցանցերը, ավելցուկները բան չլինի, դա առաջինը շատ կարևոր հանգամանք է, որովհետև մարդիկ շատ հաճախ ուզում են ինչ-որ մեգավատներից, տասնյակ մեգավատներից ինչ-որ տենց մեծ հաշվով իլյուզիաներով են էլի փորձում իրենց կարիքները կամ միգուցե բիզնեսի եկամուտները ավելացնել, դա առաջինը։ Երկրորդը ես նշեցի, ներդրման տեսանկյունից մոտավորապես $350 կարգի է, պլյուս մինուս ասենք 1 մեգավատի $350,000 ներդրումը, իսկ երբ որ ինքնարժեք ես հաշվում, շատ ես կարող եմ երկու տարբեր ձևերով ասել, ենթադրենք 4 տարվա ընթացքում ինքը հետ կգնի այդ կայանը, դրանից հետո ստեցան անվճար էներգիա արտադրելու սպասարկման ծախսերը 20-30 տարի միջև կարող է։ Կամ դու կարող ես այդ քո ներդրումը բաշխել ձեր ասած 20-30 տարվա մեջ տեսնել թե ինչքան է դառնում արտադրած էներգիայի 1 կՎտ-ժամը, դառնալու է մոտավորապես 1.5 ցենտի կարգի։ Այսինքն մեր բիզնեսմենները, եթե իրենց բիզնեսին կից ստեղծում են արևային կայան 1 մեգավատ հզորության, իրենց հոսանքը իրենց համար մոտավորապես դառնում է 1.5 դրամ, մոտավորապես։ Դրամ չէ, մոտավորապես 6-7 դրամ, եթե տենց երկար 25 տարվա ծառայություն սպասարկումներով եւ այլն։ 6-7 դրամի կարգի լինելու, բայց շատ կարևոր է ստե հաշվի առնել, որ այդ կայանի արտադրածը դու պետք է սպառես։ Այո, եթե պահանջարկումն ես համապատասխան քանակությամբ։ Օրինակ մենք ունեցել ենք դեպքեր, երբ ենթադրենք 20 կՎտ պահանջարկ ունեցող ընկերությունը 500 կՎտ հզորությամբ արևային կայան է դրել, դա նախ ասեմ, որ սխալ է ինքնին կարգավորման դաշտից մեղմ ասած դուրս, բայց օգտվել են ինչ-որ, այսպես ասած, ճանապարհներով տեղադրել, ասել են չի արգելվում դնում ենք, բայց հետո ունեցել են խնդիրներ, այսինքն եթե դու դնես քո պահանջարկի չափով կայան, այո, այդ կունենաս այդպիսի պարամետրեր։ Մենք այսօր առաջարկում ենք տեղադրել արևային կայան նաև պլյուս կուտակիչով, հա, ինչու, որովհետև դու արդեն կարող ես կառավարել քո սպառումը եւ արտադրությունը երեցի բան անել, հա, բալանսավորել։ Այդ պարագայում էլ կարող է ստանալ 15 դրամ, միգուցե նույնպես կախված է թե ինչ ռեժիմով կօգտագործես, հա։ Այսինքն ես երբ որ խոսում եմ արևային էներգետիկայի մրցունակության մասին, պետք է նաև նշեմ, որ կուտակային կայաններն են բավականին մրցունակ, այսինքն ակումուլատորները լիթիումային, հա, մարտկոցները իրենց ինքնարժեքը բավականին կտրուկ անկում է ապրել վերջին մի քանի տարվա ընթացքում եւ կա միֆ բնակչության եւ բիզնեսի մոտ, որ դա շատ թանկ է, իրականում եթե դու տեղադրես կուտակային կայան, որը կարող ես օրվա ընթացքում 2 անգամ լիցքավորել եւ լիցքաթափել, դու շատ արագ իր հետ գնումը կբանկանես, կապահովես, հա, 6-7 տարում, իսկ նույնիսկ ավելի կարճ ժամկետում իր հետ գնումը կունենաս, իսկ այդ կուտակիչները ունեն միայն այդքան երաշխիք, իսկ ծառայության ժամկետը կարող է 10 տարի պլյուս լինել, եթե ճիշտ ձևով։ Եվ նաև կարելի է դրանք վերամշակել նաև ապագայում։ Շատ ճիշտ բան նշեցիք եւ ի վերջո իր ծառայության ժամկետը ավարտից հետո իր որպես նյութ, որպես ռեսուրս արժեքը ինչ որ իմաստով դու կարող ես հետ ստանալ այդ recycling-ի, այսինքն վերամշակման շնորհիվ։ Շնորհակալ եմ պարոն Շեկյան հետաքրքիր զրույցի համար։
Հարգելի հետևորդներ, կարծում եմ ինքներդ էլ արդեն ականատես եղաք, ինչպիսի հետաքրքիր եւ շահութաբեր արդյունավետ ոլորտ է հանդիսանում արևային էներգետիկան, հատկապես բիզնեսի համար, որոնք մեծ քանակությամբ էլեկտրաէներգիա են սպառում, սա իրենց ծախսերի նվազեցման հնարավորություններից մեկը կարող է դառնալ։ Նույնը վերաբերում է նաև բնակիչներին, որոնք մեծ գումարներ են հատկացնում կոմունալ վճարների համար։ Այո, վճարելով մի անգամ դուք կարողանաք տնտեսել 20-30 տարի։ Սա բավականին արդյունավետ մեխանիզմ է, որ ամբողջ աշխարհում բավականին լայն տարածում ունի։ Հայաստանը նոր է մտել այս process-ի մեջ եւ կարծում եմ մեծ հեռանկարներ ունի։